կներկայացնեք, թե ինչու եք եկել հանրահավաքին։ Բարև ձեզ, եկել եմ այս հանրահավաքին, որովհետև հանրահավաքի օրակարգը առաջին օրակարգն է ՀԱՊԿ-ի եւ առհասարակ Ռուսաստանից կառույցներից Հայաստանի դուրս բերումը եւ ԱՄՆ-ի մեկնած օգնության ձեռքը սեղմելը, որը որ շատ կարեւոր է այս ճակատագրական իրավիճակում։ Ես հենց սկզբանից էլ ազգային ժողովրդական բևերի կողմնակից եմ եղել անմիջապես պատերազմը վերջանալուց 2020 նոյեմբերի 9-ին։ Եվ այդ ժամանակից բոլոր հանրահավաքներին մասնակցել եմ։ Ինձ բերել է մտահոգությունները երկրի ապագայի հանդեպ մասին, ծանր վիճակը, այն որ մի քանի օր առաջ հերթական ռուս-թուրքական պլանով հարձակումներ մեզ վրա, պատերազմական գործողությունները, եւ մենք լրիվ անպաշտպան ենք, ու այս վարչապետ կոչվածը պատրաստ էր ստորագրել կապիտուլացիան Սյունիքի հանձնումը, որից հետո Հայաստանը մտցել էր միութենական պետության կազմ, եւ հիմա էլ ինքը այսօր խոսում է անկախությունից, Շիգրեմիչից։ Այն ներկայությունը միայն դրա սիմվոլն է, որ վերջը վերջով ես Հայաստանի մի փրկություն լինի, ես ես անբան իշխանությունները, իշխանավորները հեռանան, կան մարդիկ, որոնք կարող են մեր հայ ժողովրդին փրկեն այս կատաստրոֆայից։ Այսօր մոսկովյան հորդան արյունակամ է լինում, մենք պետք է օգտվենք դրանից եւ այստեղ կանք, որպեսզի պահանջենք ինքնապաշտպանության կազմակերպում թշնամի կառույց ՀԱՊԿ-ից դուրս գալ եւ ամենակարևորը պահանջել լեգիտիմացնել այն մանդատները, որ պետք է տրվեն միջազգային խաղաղապաներին։ Ապաղելով մենք միայն նոր ձախողումներ կարձանագրենք ու պատասխան կտանք արյան գնով։ Բնականաբար հենց այդտեղից է բխում այստեղ գտնվելու ներկայությունը։ Ցավոք, տեսնելով հայ մարդու անկոտրում կամքը, հասկայինս համար արդեն պարզ է, որ ամեն ինչը դավաճանական հողի վրա է եղել մեր պարտությունը, որը իհարկե ժամանակավոր է։ Ես վստահ եմ, որ մենք հաղթելու ենք։ Ուղղակի պետք է կամք դրսևորենք եւ համախմբվենք ճիշտ մարդկանց, ճիշտ անհատների շուրջ, ճիշտ գաղափարի շուրջ։ Եվ ձեր կարծիքով այդ անհատները եւ գաղափարները մեկտեղված են ազգային ժողովրդավարական բևեռում։ Այո։ Ինքս փնտրելով, ես գնալով իմ գաղափարի ետևից եմ հանդիպել այդ անհատներին, ոչ թե իրենց տենց կուրկ սարքելով գնացել եմ։ Ուղղակի մեր ճանապարհները հատվել են մի կետում, ու ես հասկացել եմ, որ այլ ընտրանք չկա, ճիշտ ճանապարհը իրենց հետ է։ Այո, միակ ուժն է իրականության մեջ ազգային ժողովրդավարական բևերը, ընդհանուր իր գաղափարների շարադրության մեջ, ամբողջականության մեջ, այսինքն ներկայացնում է այն գաղափարը, որին որ ես հավատում եմ եւ կարծում եմ, որ ճիշտ է։ Ազգային ժողովրդավարական բևերը միակ քաղաքական ուժն է, որը հետապնդում է հայ ժողովրդի շահերը ռուս-թուրքական համատեղ թշնամական ագրեսիայի նկատմամբ, ու ինչ էլ լինի, որ մենք պիտի հասնենք հաջողության։ Իրենց մեջ կան շատ առողջ դատողության խելացի բանիմաս մարդիկ, որոնք կարող են այս ճգնաբային վիճակից մարդկանց այս Հայաստանը փրկեն, Ղարաբաղն էլ հետը։ Բոլոր ուժերին հետևել եմ եւ համոզվել եմ, որ ազգային ժողովրդավարական բևեռն իրոք այն ուժն է, որը գնում է ճիշտ օրակարգի հետևից, առաջադրում է ճիշտ օրակարգ եւ նաեւ ճիշտ լուծումներ է առաջադրում, եւ այս պահին միակ ուժն է իսկապես քաղաքական դաշտում, որը Հայաստանը տանում է ապագա ուտացման ճանապարհով։ Իմ միակ հույսը հենց ազգային ժողովրդական բևեռն է, իսկ հույսը մեծ է, մեր երկիրը սարքենք երկիր։ Բաժանորդագրվեք Armdeli լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։